Այսինքն որը ոնց որ ասած իմ ընկալմամբ ավելի շատ չարի ակտիվացումն է, չարի վերջը որ գալիս է, ոնց որ ինքը ավելի ագրեսիվանում է։ Այսինքն չարի եւ բարու պատերազմ։ Անպայման հիմա աշխարհում ինչ կան պատերազմ կամ որպես գործողություն տեղի ունենում, մեծ հաշվով այդ չարու բարի կրիտը։ Իսկ ինչպես հեքիաթներում ի վերջո հաղթելու է բարին։ Բարին հաղթելու է, բայց մենք պետք է բարուն արժանանանք։ Մենք ունենալով անցյալներում որոշակի հաղթանակներ ձեռքբերումներ, մենք հպարտացանք, հպարտությունը մեզ կուրացրեց, մենք իրականությունից կտրվեցինք, մեր թշնամիներին թերագնահատեցինք եւ թշնամին ամեն օր ամեն վարկյան զինվելով, նախապատրաստվելով, ամեն քայլ մշակելով մեզ հանկարծակի բերեց։ Այսինքն մենք պատրաստ ենք, բայց մեզ թվում էր, թե մենք պատրաստ ենք։ Հիմա այդտեղ բոլորս էլ ինչ-որ մեր մեղքի բաժին ունենք։ Հիմա ես ուզում եմ կոչ անեմ, որ բոլորս գիտակցենք, որ շատ լուրջ է, այսինքն հետայիսու մեր ամբողջ մոլորակի ու առավել ևս Հայաստան աշխարհի ապագան, եթե մենք չփոխվենք առավել ևս հոգևոր առումով, որտեղ հոգևոր բաց դաշտ կա։ Ոչ թե ես, չգիտեմ, կրոնական չեմ տանում, բայց կրոնական առումով էլ Հայաստանում կան բազմաթիվ աղանդներ, որը իրականում թույլատրում է մեր հոգևոր կապը Աստծո հետ, մեր եկեղեցու հետ, այսինքն եկեղեցին էլ մի տեսակ թույլացած է, ոնց որ հանգած հրաբուխ լինի, կոպիտ ասած, այսինքն ինքը իր դերը ճիշտ չի կատարում ու վաղուց չի կատարել, ուղղակի որ հատուցումների տարի է սկսվում, տեղելը խնդիրներ առաջացել։